Այն մարդիկ, ովքեր եկել էին, պատրաստ էին 2-3 անգամ ավել վճարել, որ այդ հողատարածքը գնեն, կառուցեն հիվանդանոց, որը կլինի անվճար։ Ինչ դժվար բան կա։ Չէ, մի վարկյան, հիմա խոսքը գնում է, եթե պարոն Ավինյանը ասում է, որ անվճար են տալի, ուրեմն պարոն Ավինյանը ցավոք չի տիրապետում, կամ տեղեկությանը, կամ ինֆորմացիա, մենք էլ ինչ կարանք ուզենք։ Միտեղ մի բան են ասում, միտեղ ուրիշ բան են ասում, մի հատ եկեք, այն որ ասում է, կողնորոշվեք, ինչ է կատարվում։ Հիշեցնեմ եւս մեկ անգամ, մի նախադասություն է ասվել, ներդրողը եկելա եւ դժգոհ գնացելա, վերլուծելու տեղը ինչի համար այդ մարդը դժգոհ գնացել, ինչի համար գումարները չդրվեցին Հայաստանում։ Կատարվում է շեղում, մի կոմից սկսում են շեղի շոր թեմաներ են կցում, այ ժողովուրդ, առաջա չեն ունեցել, այդ մարդիկ պարապ է։ Հա, դուք հավատում եք, որ իրանք պարապ էին։ Ասենք իրանք այնքան անպայման ստեղ ահռելի աշխատանք է ծավալ։ Իրանք այնքան պարապ էին մնացել, որ գային ստե մի հատ շրջակային գնային, լավ ամոթասա ինչ վերաբերմունքա։ Հիմա գիտեք ինչ մեծ ջանքեր է պահանջվելու։ Էն էլ եթե Ծառուկյանը որոշի հանգարց երկրորդ անգամ մտնել է ծանրության տակ, եթե որոշի, որտեղ էս առաբարանքից հետո դժվար է նման քայլ կրկին անել։ Գիտեք ինչ մեծ աշխատանք կա, որ այդ մարդկանց համոզենք էլի հետ բերենք։ Այսօր ասում ենք ներդրողներ, ներդրող տնտեսական հեղափոխություն։ Ոչ մեն իրենք տնտեսական հեղափոխություն չեն անում, այլև չեն թույլ տալի, որ ուրիշները մասնակիցներն են հեղափոխության։ Պետը ասում էր, որ անընդհատ զանգերը իրենց եկել անկաշկանդ նստել զանգերին են պատասխանել եւ հասկացել է, որ այլևս խոսակցությունը շարունակելու կարիք չկա։ Ուրեմն գիտեք ինչ, ես հիմա ասեմ, ներկա չեմ այն, որ ես քաղաքապետի ասածները հաստատեմ կամ հերքեմ, բայց հիմա կարող եմ մի հատ էլ զանգա, հիմա ասել պատգամավորներ կան, որ առավոտից իրիկուն հեռախոսը քչփորելով են զբաղված։ Դե դու մենք էլ ասենք, դուք էլ գնացեք ձեր տները։ Հիմա մարդը եկել է, կարող է եւ իրանց ասենք ազգային սովորույթների մեջ կամ հասկանում, կա դրես կոդ, կա ասենք թե որոշակի պաշտոնական հանդիպումների ասենք մոդել կա եւ այլ, դա պետք է պայլ, բայց հիմա այս աղքատ երկրում եկել այդ մարդը 2 միլիարդի ներդրում ա ուզում անի թակավորական ընտանիքը։ Եվ մենք շուռ են գալիս, ասում ենք, քանի հեռախոսով խոսելա, նա ով էր, որ մեր հետ նստեր սեղան, լավ ամոթը հասկանում եք, գոնե սեփական ապիկարությունը մի ցուցադրեք աշխարհին, ամբողջ աշխարհին մի ցուցադրեք ձեր ապիկար տնտեսական հեղափոխություն անել այսօրվա կառավարության եւ խոստումնա եւ իրավական պարտականությունն է համաձայն Հայաստանի Հանրապետության ստամադրության։ Հիմա կառավարությունը չի կարողանում իր պարտականությունը կատարի, կատարողներին էլ այս ձեւով խոստ նեղացնում են, խոչընդոտում են, սա ի՞նչ մոտեցում է։ Սա բացարձակապես հանդուրժողականության մտնորոշ չի։ Էլինորից մենք որևէ մեկին չենք առամարում, չենք վիրավորում, էլինորից հարգանքով ենք մոտենում մեր բոլոր այլախոհներին, բայց հակառակը չենք տեսնում։ Այսօր այլախոհությունը նման դնդակահարված վիճակում Հայաստանում երբևէ որևէ իշխանության օրոք այլախոհություն այս վիճակում չի եղել։ Այսօր հենց մի բան խոսում ես, դառնում ես թշնամի։ Բայց ի՞նչ անենք։ Ծափարենք իրանց անգործությանը, ծափարենք այս աղքատությանը, ծափարենք այս արտագաղթին։ Հուշեք անենք, դուք իմաստուն մարդիկ եք, մենք էլ բոյկոտով ի՞նչ է ուզում։ Բոյկոտով մենք ստորանով ուզում ենք իրենց հասկացնել, որ ընդ ոմանք բոլորը չէ, նորից եմ ասում, սա ուղված չի բոլորի դեմ, այնտեղ կան շատ պարկեշտ, կարքին մարդիկ, խելացի մարդիկ, բայց սա ուղված է նրանց, ովքեր չեն հիշում, չեն հասկանում, թե որտեղ են գտնվում եւ ինչեր են իրանց թույլ տալիս։ Թող իրանք մի հատ այդան այսօր իրանց տունը վկայականները մի հատ կարդան, տեսնեն մեջը ինչա գրած, հիշեն իրանց կարգավիճակը եւ վաղվանից անցնենք բոլորս մեր բուն պարտականությունը։ Այսօր մենք բազմաթիվ հարցեր ունենք ժողովրդին հուզող, որտեղ մենք ամենօրին մեր ղեկավարի գլխավորությամբ ժողովրդի հետ հանդիպում խնդիր։ Այսօր այդ հարցերը հիմա մենք չենք հնչեցնելու, որովհետեւ այդտեղ քաղաքական մտնոլոր գոյություն չունի։ Այդտեղ կա իրար վիրավորելու, ինչ որ մեկը մյուսի հաշվին ինքնահաստատվելու, այդպեսի մտնոլորտ է, մենք այդ մտնոլորտում այսօր չեն մնալու այդ հարցերը տալ կառավարության։ Դե մենք նպատակարմար գտանք, որ այսօր այս ձևով հանդես գանք, որ իրենք մի քիչ զսպաշապիկ հակտեն ոմանք եւ հիշեն, որ սա ազգային ժողովը, որովհետեւ այդ ձևի այդ պահվածքի իրանք դրսում մտածեք կարմեր տենց իրանք դրսեւորեն։ Այստեղ քաղաքական մեծամասնություն լինել չի նշանակում, որ իրանք ամեն ինչ պիտի ասեն, մենք էլ զեն չանենք կամ մենք մի բան ասենք 7 հոգով գրող են մի հոգու վրա։ Այդտեղ չստեղ չի որոշվում։ Համել վարչապետն ասելա, չէ՞, բոլոր հարցերը որոշվում են հանրապետության հրապարակում։ Դուք հնարավոր համարում եք այն տարբերակը, որ Երևանի կենտրոնում իսկապես տեղ կա տարածք, որը հնարավոր է տրամադրել։ Այսինքն խորհուրդը, որ գուցե արվարձաններում փնտրենք, եթե արվարձանները չեք ուզում։ Հիմա տեսեք, հարգելի լրագրողներ, եթե այդ մարդիկ ունեն որոշակի բիզնես ծրագիր, ճիշտ է, ասենք հիմա դուք վերցրեք, աստված անի, դուք էլ այդքան գումար ունեք, որ կարողanak այդպեսի առելի ներդրում անելու ցանկություն հայտնել, իրական պատրաստակամություն։ Հիմա դուք ձեր բիզնես ծրագիրը նախատեսում եք այստեղ մանավանդ
որ անվճար էր լինելու, որ ժողովրդը գալու էին, բուժվեին, ինչա թե իր հորը մի հատ ասեն օրն էին։ Բայց ո՞վ ասել որ տեղ չունի։ Հիմա ես պարզապես ուսումնասիրություն չեմ արել, ես չեմ կարող ինձ թույլ տալ վերկապարանոց հայտարարություն, բայց հենց մի հատ հարց է էլի, որ լավ ուսումնասիրենք, տեսնես տեղ կա թե չէ։ Ոչ, ես էստեղ ուրիշ բան եմ տեսնում, սա իմ անձնական կարծիքն է, ոչ թե խմբակցության։ Պարզապես որոշ մարդկանց քիմքին հաճելի չի, որ այդ ներդրումը վերագրվեր Գագիկ Ծառուկյանի հեղինակությանը։ Քաղաքապետը ասում են, որ դա ոչ մի բարեկորցության հետ էր, կամ անվճար այդ մասի խոսք չի հանդիպում։ Դա սովորական։ Ուրեմն քաղաքապետը երևի ինքն էլ է զբաղված եղել, չեմ մանում, ինչի՞ չի նկատել այդ ամեն ինչը։ Ո՞նց կարող է այդպիսի բան արել։ Մարդիկ եկել են լրիվ զուտ բարեկորցական նկատառումներով, ուզում են 2 միլիարդ դնեն այս երկրում։ Լավ, 2 միլիարդ դու բերանով եք ասում, այդ թիվը պատկերացնում ենք, չէ՞ դա ինչա։ Փոխանակ մարդկանց հարգանք, պատիվ ցույց տանք, վիրավորում ուղարկում ենք։ Հլա տենանք երբ է մյուս անգամ տենք փորձանելու։